Մարտի 26-ին Գյումրու Ստիլ պատկերասրահում կայացել է գյումրեցի երիտասարդ քանդակագործ Լիաննա Մակարյանի անհատական ցուցահանդեսը։ Լիաննա Մակարյանը ներկաների տատին է հանձնել շուրջ 20 տարաբնույթ աշխատանք։ Ցուցահանդեսին հիմնականում ներկայացվել են գրաֆիկական և գեղանկարչական աշխատանքներ։ Լիաննայի ստեղծագործական թեմաները տարբեր են՝ մարդկային ֆիգուրներից մինչև կենդանիներ, սիրուց մինչև ատելություն և մերժում։ Լիաննայի խոսքերով իր աշխատանքներում գերակշռում են աբստրակտ քանդակները, բայց կան նաև ռեալիստական գործեր։ Երիտասարդ քանդակագործը ծնվելով արվեստագետի ընտանիքում դեռ փոքր տարիքից առնչվել է արվեստի հետ։ Սիրել է նկարել և մինչ օրս զբաղվում է նաև նկարչությամբ։ Ավելի ուշ նա տարվել է հոր արվեստով ու սկսել զբաղվել քանդակագործությամբ։ Բարձրագույն կրթություն ստացել է Երևանի Գեղարվեստի Պետական Ակադեմիայի Գյումրու մասնաճյուղում, սովորել քանդակի բաժնում Զավեն Կոշտոյանի ղեկավարած կուրսում։ Լիաննա Մակարյանը վարպետի հանդեպ ունեցած սերն ու հարգանքն ամփոփել է քանդակի մեջ։ Ընտրելով կնոջ համար ոչ այդքան դյուրին մասնագիտությունը, Լիաննա Մակարյանը համոզվել է, որ կավը քանդակագործին է հղկում, քանդակագործը կավին։ Ընտանիքի դերը շատ կարևոր նշանակություն ունի անհատականության ձևավորման վրա և մասնագիտության ընտրության հարցում։ Ասենք հենց դեռ փոքր հասակից տարական կանոնները ես արդեն գիտեի, հենց ընտանիքս արվեստագետի ընտանիք է, երևի դա ավելի շատ օգնեց, որ հենց ճիշտ ուղղորդում տվեցին ինձ և այդ ուղղությամբ սկսեցի շարժվել, հետո ավելի խորացավ, երբ Զավեն Կոշտոյանի հետ շփումից սկսած։ Մասնակցել եմ մի շարք խմբակային ցուցահանդեսների, սա երրորդ անհատական ցուցահանդեսն է։ Մասնակցել եմ նաև Երևանում ցուցահանդեսների նկարիչների միությունում։ Ներկայացված աշխատանքները այսօր հիմնականում տարբեր տարիների աշխատանքներն են, մինչև այս օրերս։